Բարև ձեզ, դուք դիտում եք ՄՈԱՄԲԵ-ն, հայերեն տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Փետրվարի 1-ից Բաթումիում, Զուգդիդիում, Գորիում, Փոթիում եւ Թալավիում կվերսկսեն իրենց աշխատանքը քաղաքային տրանսպորտը, դպրոցները, խանութները եւ արևտրի օբյեկտները։ Այս մասին միջգերատեսչական համակարգով խորհրդին իստից հետո հայտարարել է փոխվարչապետ Մայա Սքիտիշվիլին։ Նրա խոսքով բացի այդ, փետրվարի 1-ից իրենց աշխատանքը կվերսկսեն Թբիլիսի, Քութայիսի եւ Ռուստավի խանութներն ու արևտրի կենտրոնները։ Մարտի 1-ից պլանավորվում է բացել դպրոցները եւ վերականգնել միջքաղաքային տրանսպորտի շահագործումը։ Փետրվարի 15-ից բոլոր քաղաքներ ունկոբացվեն բաց ու փակ շուկաները, հայտարարել է Մայա Սքիտիշվիլին։ Բացի այդ, փետրվարի 1-ից Աջարիայում կոբացվեն բաց տարածքներ ունեցող սննդի կետերը։ Հարսանիքների կամ այլ մեծ միջոցառումների անցկացման համար կրկին գործում են սահմանափակումներ։ Ըստ Սքիտիշվիլու, որոշումը կայացվել է այն պատճառով, որ Աջարիայում համաճարակաբանական իրավիճակը բարելավել է։ Փետրվարի 1-ից սահմանափակումը վերանում է նաև թռիչքների նկատմամբ, ուժի մեջ է մնում այսպես կոչված պարետային ժամը։ Վրաստանում մեկ օրվա ընթացքում կորոնավիրուսը խրել է 24 մարդու կյանք, արձանագրվել 903 նոր դեպք եւ ապակինվել 636 քաղաքացի։ Երկրում շարունակվում է լայնամասշտաբ փորձարկումների գործընթացը, ինչի արդյունքում մեկ օրվա ընթացքում կատարվել է 14827 թեստ։ Հաստատված 903 նոր դեպքերից 469-ը գրանցվել է Թբիլիսիում, 52-ը Աջարիայում, 107-ը Իմերեթիում, 44-ը Քվեմո Քարթլիում, 51-ը Շիդա Քարթլիում, 12-ը Գուրիայում, 73-ը Սամագրա Լոզը Մոսվանետիում, 47-ը Կախետիում, 18-ը Մծխեթամ Թիանետիում, 24-ը Ջավախետիում, իսկ 6-ը Ռաջալեչխումի եւ Քվեմոսվանետիում։ Մասնագետների մի մասը կարծում է, որ երկիրը չպետք է լինի մշտապես սահմանափակումների ներքո։ Ցխեթայի բուժկենտրոնի տնօրենը վարակի տարածումը կանխելու լավագույն միջոցը տեսնում է կանոնակարգերի նկատմամբ վերահսկողության ուժեղացման մեջ։ Լիկա Մոմլաձեի խոսքով ամենամեծ վերահսկողությունը պետք է իրականացվի մարդաշատ վայրերում։ Նրա փոխանցմամբ այս պահին Ցխեթայի բուժկենտրոնում բուժում է ստանում 70 կորոնապացիենտ, որոնցից 12-ը գտնվում է վերակենդանացման բաժանմունքում։ Վերջինիս խոսքով այս պահին կլինիկայում իրավիճակը կայուն է։ Մասնավոր հատվածը պահանջում է կառավարության հետ հանդիպում։ Գործարարների խոսքով կառավարության տնտեսական թիմն այսօր չի խոսել զբոսաշրջությունը վերականգնելու ուղիների մասին։ Գործարար ոլորտը պահանջում է անհապաղ բացել լեռնադահուկային հանգստավայրերը։ Նրանց փոխանցմամբ համեմատած այլ հանգստավայրերի հետ ծմերային հանգստավայրերն անհավասար պայմաններում են։ Գործարար ոլորտի ներկայացիչները նշում են, որ պատրաստ են հետևելով կառավարության բոլոր հանձնարարականներին եւ կառնակարգերին ապահով ընդունել զբոսաշրջիկներին։ Հայրենասերների դաշին կուսակցության ընդրացուցակից խորհրդարան մտած ընդդիմադիր պատգամավորներից հետո արդյոք եւս մեկ ընդդիմադիր կուսակցություն կմտնի խորհրդարան։ Օրենս դիլման մնում տեղի է ունեցել քաղաքացիներ եւ վրացական երազանք կուսակցությունների ղեկավարների առաջին հանդիպումը։ Քննարկման հիմնական թեմաներն էին բանակցությունների 4 փուլերի ընթացքում բացածայնված հարցերը։ Հիշեցնենք, որ 3 քաղաքացիներ կուսակցությունը պահանջել էր վրացական երազանքին հանդիպել եւ զրուցել ճգնաժամի կարգավորման հերանակարների շուրջ, ինչինի պատասխան խորհրդարանի ղեկավարն այսօր նշանակել էր հանդիպում։ Ի տարբերություն քաղաքացիներ կուսակցության, որոշ այլ ընդդիմադիր կուսակցությունները բացառում են վրացական երազանքի հետ անցկացնել առանձին հանդիպումներ։ Կառավարության ընդդիմախոսները հայտարարում են, որ իրենց հիմնական պահանջը շարունակում է մնալ միջնորդների հետ հանդիպումների ընթացքում ներկայացված 4 կերիտ բաղկացած համաձայնագրի կատարումը։ Ընդդիմությունը չի բացառում նաև փողոցային ցույցերը։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի որոշման կապակցությամբ հայտարարություն է տարածել Վրաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանությունը, որում ասված է, որ Վրաստանը Ռուսաստանի դեմ միջպետական հայցում 2008 թվականին Ռուսաստան-Վրաստանի պատերազմի մասին դատարանը որոշումը կայացրել է հոգուտ Վրաստանի, մեղավոր ճարավչելով Ռուսաստանին մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի բազմաթիվ հոդվածների հիման վրա, այդ թվում անհատներին ձերբակալելու և խոշտանգելու, ինչպես նաև Վրաստանի քաղաքացիներին տուն վերադառնալու իրավունքից զրկելու մեջ։ Դատարանը հաստատել է նաև, որ Ռուսաստանի կառավարությունը լիարժեք կամ համապատասխան հետաքննություն չի անցկացրել ռազմական գործողություններից առաջ և հետո տեղի ունեցած իրադարձությունների վերաբերյալ։ Դատարանի որոշումն էլ ավելի կարևոր է դարձնում պահանջը, որ Ռուսաստանը դադարեցնի Վրաստանի ինքնիշխանության և տարածքային ամբողջականության խախտումը։ Հատկապես տագնապալի և անընդունելի են Ռուսաստանի փաստերը վերահսկել և շահագործել Վրաստանի, Աբխազիա և Հարավային Օսիայի շրջանները բորդերիզացիայի ճանապարհով, կամայական ձերբակալությունների, վարչական սահմանահատելու սահմանափակումների, ինչպես նաև Վրաստանի երկու շրջանների հետ սոցիալ-տնտեսական
և ռազմական պայմանագրերի կնքմամբ։ Այս գործողությունները վտանգում են Վրաստանի նշված շրջանների բնակիչների կյանքը, մշակույթը և անձնական ազատությունը, և թույլ չեն տալիս նրանց օգտվել այն իրավունքներից և հնարավորություններից, որոնք պետք է հասանելի լինեն Վրաստանի բոլոր քաղաքացիներին, ասված է Վրաստանում ԱՄՆ դեսպանության հայտարարության մեջ։ Եվրոպական դատարանի որոշմամբ փոխվեց իրավական իրականությունը։ Մեկ անգամ ևս հաստատվեց, որ Ցխինվալի շրջանը և Աբխազիան Վրաստանի անբաժանելի մասն են կազմում և բռնազավթված են Ռուսաստանի կողմից։ Այս մասին ՄՈԱՄԲԵ լրատվականի գլխավոր թողարկման ժամանակ 3 հայտարարել էր արտարադատության նախարարը։ Կոչալով Քեփանի ձեռնան նշել է, որ փոխհատուցումների մասում դեռ անհրաժեշտ է անցնել բազմ պատասխանատու գործընթացներ։ Հիշեցնենք, որ 3 մարտի իրավունքների Եվրոպական դատարանը հրապարակեց որոշումը։ Փաստաթղթում նշվում է, որ Ռուսաստանը վերահսկում էր Ցխինվալին և Աբխազիան և հետևաբար պատասխանատու է բոլոր խախտումների համար։ Ավտոմեքենաների տեղզնման ընթացիկ բարեփոխման շրջանակներում տնտեսության նախարարության նախաձեռնությամբ ստեղծվել և փորձարկման ռեժիմում է գործում նոր միասնական տեղեկատվական հարթակը։ Տնտեսության նախարարության փոխանցումը ՊՏՏ հարթակը թույլ է տալիս ստեղծել կենտրոնների կողմից իրականացվող ստուգումների միասնական բազա, ինչպես նաև ծրագիրը թույլ է տալիս կազմել տարբեր զեկույցներ և մոնիթորինգ։ Նախարարության ներկայացուցիչները տեխնոպարկում փորձարկման կենտրոնների և հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներին ներկայացրել են տեղեկատվական նոր հարթակը։ Եվ այս թողարկման վերջում 24 ժամվա ընթացքում Վրաստանում բացահայտվել է կորոնավիրուսի դեմ պայքարի գործող կանոնակարգի 769 դեպք։ Ոստիկանությունը վարչական իրավախախտումների օրենսգրքի համաձայն տուգանել է 105 ֆիզիկական անձի։ Տուգանվածների թվում են ժամը 21:00-ից մինչև 05:00-ն տեղաշարժի կարգը խախտող անձինք։ Բացի այդ, 24 ժամվա ընթացքում դիմակրելու կարգը խախտելու համար տուգանվել է 664 ֆիզիկական անձ։ Ներքին գործերի նախարարությունը քաղաքացիներին կրկին կոչ է անում հետևել գործող կանոնակարգերին, հակառակ դեպքում կիրառվեն օրենքով նախատեսված համապատասխան միջոցառումներ։ Այժմի համար նախատեսել էինք այսքանը, մեր հերթական թողարկմանը սպասեք ժամը 20:00-ին։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ այդ ժամը։